Մեկամյա զավակից կարոտն առնող մեր հերոսուհին օրեր առաջ է վերադարձել մարտադաշտից, որտեղ իբրև հետախուզական խմբի հրամանատարի տեղակալ պատերազմի առաջին իսկ օրվանից կռիվ է տվել ճշնամու դեմ։ Երեխայից հեռու գտնվել ամենադժվարներ իմ համար։ Այսպես վայրկյան չկա, որ իր մասին չմտածեմ։ Շատ, շատ էի կարոտում։ Իր խնդալը, դաժե լացելը, շատ մեկ-մեկ էի զանգում, մի անգամ հեռախոսը տվեցին, որ իր ձենը լսեմ, սկսեց լացել։ Ավելի շատ նայվեցի ու սկսեցի ընդհանրապես չզանգել։ Ենթականների հետ հատուկ գործողություններ իրականացրած մեր հերոսուհին ցավով է նկատում։ Պատերազմի պատճառով ոչ ինքը, ոչ էլ մեկ այլ ուղությունում մարտնչած զինվորական ամուսինը ներկա չեն եղել որդու առաջին տարեդարձին։ Փոխարենը երկուսն էլ գիտակցել են, կռվում են նախ եւ առաջ իրենց զավակի ապահով ապագայի համար։ Առաջին հերթին մեր երեխաների համար ենք ամեն ինչ անում, որ իրենք վաղ պատերազմ չտեսնեն, ինչպես մենք, որովհետեւ գիտակցում ենք, որ եթե մենք հիմա ոչ մի բան չանենք, վաղը կլինի ավելի վատ, քան թե այսօր։ Հասկանալի պատճառներով իր և ենթականների արածի մասին չբարձրաձայնող հատուկ նշանակության ստորաբաժանման մարտիկը խոստովանում է. միայն Աստծուն է հայտնի, թե ինչի միջով են անցել անցած մեկ ամսվա ընթացքում, սակայն երբեք չեն հուսալքվել, հավաքել են ուժերն ու նորից բռնվել մարտի։ Մեզ թվում էր, որ արդեն հետ չեն գա։ Մի պահ, երբ որ Ջաբրայելում էինք, մեզ երբ թվում էր, որ դա վերջին պահն է ու ամեն գրադի խփելուց մտածում էինք վերջին վայրկյանն է, որ ապրում ենք։ Միշտ ասում էի, նյուվել ես երեխում չեմ տենը, չեմ գրկի, հետո ես մի վայրկյան ասում էր, որ չէ, հլը որ ապրում ենք։ Պատերազմի դաշտում մեկ ամիս կյանքի ու մահվան կռիվ տված մեր հերոսուհին անկեղծանում է, այս ընթացքում մեկ անգամ չէ, որ զգացել է ավատքի և դրա խորհրդանիշ պահապան խաչի զորությունը։ Երբեք վրիսը չէի հանում, միշտ վզից էր, ոնց որ միշտ ուժ էր տալիս այդ խաչի ինձ։ Եվ այս պատերազմից մնացած հուշը։ Եվ այս պատերազմից ծանպայման եսի ամենամեծ հուշն այս պատերազմից, որ բերել եմ պատերազմի դաշտից։ Հետախուզական խմբի փոխհրամանատարը միայն օրեր առաջ է վերադարձել առաջնագծից, հանդիպել է վիրավոր ամուսնուն և կրկին գիրքն է առել իր զավակին։ Մի ամիս հետո, երբ որ եկանք տուն, ես ու ամուսինս մտանք, երեխա մեզ ընդհանրապես չճանաչեց, հետո սկզբից նայեց, զարմացավ, մտածեց, միթե եկել են տուն, վերադարձել են։ Այդքան լարվածությունից հետո իրար հետ նորից հանդիպելը, ընտանիքով հանդիպելը ամեն ինչ էր։ Այն ու ամենայնիվ մեր հերոսուհին շեշտում է, կարոտն էլ չարած, կարճ ժամանակից ինքն ու ամուսինը կրկին մեկնելու են առաջնագից, դա է պահանջում իր զավակի ապահով ապագան, դա են պարտադրում զոհված զինակիցների մասին հուշերը։ Ես իմ գործը կիսատ եմ թողել ու վերադարձել եմ, նույնն էլ ամուսինս վիրավորը, հիմա ապաքինվի, նորից ուզում է վերադառնա։ Մենք երբեք կիսատ գործը անավարտ չենք թողնում։ Ներսես Սիվանյան, Մնացական Եփրիկյան, Զինուշ։